Ağarjan փոխնախագահ, հարգելի գործընկերներ, մենք արդեն լսում ենք հայտարարություններ, որ այս ճգնաժամը ցավոք դեռևս երկար է տևելու, ու շատ կարևոր է, որ մեր հանրությունը առերեսվի այդ իրականության հետ, և մենք երկարատև ապրելու ենք այս իրավիճակում։ Իհարկե կարող է հրաշք տեղի ունենալ և պարզվել, որ հուլիս ամսին վերացավ կորոնավիրուսը, բայց ցավոք սրտի կանխատեսությունները այդքան էլ լավատեսական չեն։ Եվ այդ պայմաններում մենք պարտավոր ենք որպես ազգային ժողով կառավարությանը տրամադրել գործիքներ, որպիսի այն կարողանա ավելի ճկուն իրականացնել բյուջետային քաղաքականությունը կամ այլ ոլորտների հետ կապված քաղաքականությունները։ Ի դեպ, երբ որ մենք անդադար մեզ համատում ենք այլ երկրների հետ, չնայած շվեդական կառավարությունը պարլամենտից որևէ գործիք չէր խնդրել, շվեդական խորհրդանը կառավարությանը տվել էր բոլոր գործիքները այդ ճկունությունը ցուցաբերելու համար։ Խորհրդանը իր քայլը արել էր, բայց կառավարությունը այնուամենայնիվ շատ գործիքներից հրաժարվեց, որովհետև գիտենք այնտեղ մի փոքր այլ քաղաքականություն է իրականացվում, քան ամբողջ աշխարհում։ Բայց ես ուզում եմ մի կարևոր հանգամանքի վրա մենք բոլորս մեր ուշադրությունը սևեռենք։ Առաջին անգամ չէ, որ մեր երկրում ճգնաժամ է, և ես վստահ եմ նաև վերջին անգամ չէ, որ մեր երկրում լինելու է ճգնաժամ։ Ճգնաժամեր մշտապես լինելու են, բայց առաջի անգամ է, որ և խորհրդանը, և հանրությունը, և սոցիալական տարբեր խմբեր իրենց հայացքը ըստ էության ուղղել են դեպի կառավարություն։ Ես չեմ հիշում որևէ ճգնաժամ, երբ ամբողջ խորհրդանը, երբ ամբողջ բնակչությունը, սոցիալական խմբերը նայեին, տեսնեին, թե ինչ է անելու կառավարությունը։ Ես նաև չեմ հիշում որևէ ճգնաժամ, երբ ըստ էության այսպիսի միջոցառումների բազմազանություն լինի։ Չի եղել նման բան։ Ինչու՞, այդ հարցի պատասխանը թողտա մեր հանրությունը։ Ինչու է մեր հանրությունը իր հույսը դրել կառավարության վրա, այդ հարցի պատասխանը ևս դուք տվեք, սիրելի հայրենակիցներ։ Այդ հարցի պատասխանը ես որպես իշխանական պատգամավոր, իշխանական խմբակցության պատգամավոր չեմ տա։ Սա շատ լավ ցուցանիշ է, որ այդպես է, և այդպես էլ պետք է լինի։ 300,000 կամ տարբեր թվեր են հնչում, հա, կախված նրանց այդ կոմունալ վճարների հետ կապված այդ սուբսիդավորումը կհաշվարկենք, թե չէ, 100,000-ով քաղաքացիներ ըստ էության ստանում են այսօր աջակցություն։ Կան արդյոք մարդիկ, որոնք չեն ստանում և դա արդար չէ։ Միանշանակ այո։ Մենք քաղաքացիներից ստանում ենք ազդակներ այդ մասին, և այդ ազդակները փոխանցում ենք կառավարությանը, որպիսի հնարավորինս այնպես արվի, որ որևէ քաղաքացի այդ ծրագրերից դուրս չմնա։ Միակ տարբերակը, որ որևէ քաղաքացի դուրս չմնա, դա այսպես զանգվածաբար կառավարության բոլոր պահուստները բաժանելն է։ Այդ դեպքում բոլորը դուրս են մնա, այսինքն չի գտնվի մեկը, որը դուրս կմնա։ Բայց այդ պարագայում մենք հայտնվենք ծակ տաշտակի առաջ, այսինքն մենք կունենանք դատարկ ըստ էության պետական բյուջե առանց ռեզերվների։ Երբ որ մենք խոսում ենք ու համատում ենք, Չինաստանի օրինակը բերվեց, որ 5% ծախսում է հնայի մեջ, շատ լավ, հնայի 5%-ը ծախսում է ճգնաժամի հաղթահարման ուղղությամբ, մենք աշխարհի ամենառազմականացված պետությունների ցանկում գրավում ենք 2-րդ տեղը։ Սա նշանակում է, որ յուրաքանչյուր քաղաքացի մեր երկրում բանակ պահելու համար վճարում է անգամներով ավելի շատ, քան օրինակ Չինաստանը։ Չինաստանը այդ ցանկում գրավում է 87-րդ տեղը։ Հետևաբար տնտեսության կառուցվածքները պետք հաշվի առնել։ Մենք, այո, լինելով փոքր ժողովուրդ, պարտավոր ենք պահելու մեծ բանակ։ Սա մեզ տրված է մեր այսպես ոչ լավ օրից, այսինքն սա մեր գեոքաղաքական իրավիճակն է։ Ես չեմ ասում սա նրա համար, որ մարդկանց մոտ ավելորդ զգացմունքայնություն, գիտեք, գրգռել, բայց սա իրականություն է, որի մեջ մենք ապրում ենք։ Մյուս կողմից սահմանափակումների մասին, երբ որ խոսում ենք ու ասում ենք, այդ սահմանափակումների պատճառով մեր քաղաքացիները չեն կարողանում աշխատել, ոչ, մեր քաղաքացիները առողջ են այդ սահմանափակումների պատճառով, և այստեղ, այո, պետք է ասել, որ այդ սահմանափակումները ունեցան իրենց դրական արդյունքը։ Եթե մեկի առաջ ընտրություն դնենք մեկ ամիս ավել աշխատել կամ շատ վտանգավոր հիվանդությամբ հիվանդանար, ես կարծում եմ կընտրես այն տարբերակը, որ այն ամենայնիվ մնա տանը։
Բայց կան նաև տնտեսության վրա ազդող արտաքին գործոններ։ Այսինքն այսօր կառավարությունը հայտարարեց, որ 10 օրվա ընթացքում փորձենք նվազագույնի հասցնել տնտեսական սահմանափակումները։ Բայց ես վստահ եմ, որ մենք չենք կարող հույս ունենալ, որ մենք 1 ամիս հետո կվերադառնանք 2019 թվականի կամ 20 թվականի սկզբի տնտեսական իրավիճակին։ Դա տևելու է երկար, որովհետև ամբողջ աշխարհն է տարապում այս ճգնաժամով։ Սա տևելու է տարիներ, ու մենք այդ տարիների ընթացքում պարտավոր ենք իրավիճակը շտկել։ Ես լիահույս եմ, եւ մենք այո, պետք է լինենք ազնիվ, շատ հաճախ մենք դա չենք ասում, որպեսզի դա չդիտվի նաեւ ավելորդ երեսպաշտություն, բայց պետք է լինենք ազնիվ, ու այս վստահության համար ասենք շնորհակալություն մեր քաղաքացիներին, կառավարության իրականացած ծրագրերի համար ասենք շնորհակալություն մեր կառավարությանը, եւ շարունակենք կոչ անել մեր քաղաքացիներին, չնայած իրենց տրվելիք ապագա տնտեսական ազատությունների, լինել ավելի ու ավելի կարգապահ, որովհետեւ մեծ հաշվով մարդը մեկուսացման մեջ գտնվելով կարող է իրան ենթարկել ռիսկի, բայց ազատության մեջ լինելով կարգապահ կարող է լինել ազատված այդ ռիսկերից։ Շնորհակալություն։